ավտոմեքենայի անդրադարձա։ Հա։ ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենաներին եւ Toyota-ի։ Այ Mitsubishi-ի մասին ասեք։ Mitsubishi-ի մասին բանը ջերուցման բան որ կա, այսինքն բան, ինքը ամեն տարի ներկայացնում է իր շահութը։ Իր շահութը որ ներկայացրել է, այդ վախտը այդ մեքենան ծախելիս են եղել։ Ինքը ասա, էլի, եթե դա տարբերի, թույլ տամ այդ մեքենան իմ շահութը վերցնեմ, ասում եմ, ոչ մի խնդիր, ավագանի նիստը կանեմ, ավագանից էլ տեղյակ կպահեմ, որ այսինքն Շաբանյանը ուզում է իր շահութով այդ մեքենան ոնց որ վերցնելի, մեզանից ոչ փող է ուզում, ոչ մի բան։ Թե խոսացել է, ավագանին դեմ չեն եղել, ես էլ թույլ եմ տուավ, ինքը այդ մեքենան առել է։ Այսինքն ջերմային տնտեսություն, ագրատնտեսություն։ Էական ընկերություն։ Իր ֆինանսական միջոցների հաշվին։ Այո։ Այո։ Ընդհանուր քանի ավտոմեքենա ուներ ջրմուղների փակ բաժնետիրականացում եւ ջերմային տնտեսություն։ Դե, տես точно չեմ կարող ասել, բայց ջերմուկ օղին ավելի շատ ունի, չեն ջերմային տնտեսությունը։ Այս Այն մեքենաներ, որոնք որ հենց ջերմուկ օղի փակ բաժնետիրական ընկերությունը սեփական միջոցների հաշվին վերցրել։ Կա, այսինքն մի մաս փողը տվածը կա։ Այսինքն այդ ընկերությունը իր միջոցների հաշվին։ Հա։ Իսկ այս երկու ընկերությունների միջոցները ինչի հաշվին են ձևավորվում։ Այդ միջոցները ձևավորում, այսինքն Արցախում։ Ինքը, այսինքն, իր շահութի համար ինքը վեր բան անում, սպասարկում է, այդ, այսինքն, դեղ ջերուցման համակարգի սպասարկում է, վթարային են վերանորոգում է, բան, այսինքն, իր գումարները որ հատկացնում են, իր մոտ շահութ է պահպանում։ Այսինքն բնակիչների Չէ, չէ, Ղարաբաղ չի եղել, բնակիչների համար տաք ջուր։ Մինակ պետության համար, կառավարության համար է եղել, այսինքն մանկապարտեզ է, դպրոց է, կառույցներն են։ Այսինքն ջերմային տնտեսությունը բացառապես պետական տեղական ինքնակառավարման մարմիններ, դրանց կազմակերպությունների Հա, կարիքներն է։ Հա, ապահով։ Իսկ ջերմուկ օղին Ջերմուկ օղին, այսինքն, համ կառավարությունն է, համ բնակիչներն է, տարբեր ոլորտներ, քանի որ ջերմուկ օղինը ինքը կարող է, այսինքն, տարբեր շինարարություններ անել, այսինքն, օղին են վերակապված, այսինքն, դրանից է միջոցներն ինքը, այսինքն, փող է մտնում իր բյուջեն։ Լավ, այս դեպքում ձեր ցուցմունքի տրամաբանական շարունակությունն եմ ասում, նաև հարցադրում, կարող ենք արձանագրել, որ այս երկու ընկերությունները առավելապես հանրության, հասարակության կարիքներն են ապահովել, բավարարում են։ Չէ, հասարակության չէ։ Այդ թվում, թեկուզ, այդ թվում։ Չէ, այդ թվում չէ, դե հենց ես ասեցի, այսինքն, ջերմային տնտեսությունը մինակ ապահովել է, այսինքն, դպրոց, մանկապարտեզ, որը մեզ պատկանում է, այսինքն, կառավարությունն է, բայց իր շենքերն է։ Հասարակության կարիքները, մանկապարտեզից, դպրոցից ո՞վ է օգտվում։ Երեխեքն են օգտվում, եւ Հասարակության Հա։ անդամ չեն դե։ Հա, տարբերակումը ես հասկացա կառույցների տրամաբանության մեջ, բայց ընդհանուր առմամբ դրան ասեցի այդ թվում, այո, Պատմական դատարանի դիտարկման տրամաբանությամբ, որ նաև հասարակության անդամներին օգտվում հեռուստաօջախներից։ Իսկ ջերմուկ կոյուղին բնակելի տներ, բազմաբնակարան շենքեր, Սաղ ապահովել սա Ստեփան։ Եւ ջրամատակարարում, եւ ջրահեռացում, Այո։ Դրա դիմաց վճարներ։ Հա, հավաքելիս են։ Նու այսինքն սա չեն 20 թվից հետո, դե ես Պողոսյանի խնդրել եմ, Պողոսյան բնակիչներն, եթե փողը չեն տալիս, մի բան արեցի։ Պողոսյանն ինչ պաշտոն։ Տնօրեն է։ Ասամ, պատերազմից հետո ասամ, բանն է, եթե բնակիչներն փողը կտան, կտան։ Ոչ, հրաման տվեցիք, այսինքն դեռ այդ գործը ուղարկենք դա, ոչ բան անել, ջուրա անջատի։ Տենց մեր ժողովուրդին ասա միանշանակ։ Վեր պատերազմից հետո սա խուցա Սա իրավիճակային որոշում Հա։ Բայց ընդհանուր առմամբ, մինչև պատերազմը, մինչև Մինչև պատերազմը 6 ամիսում քաղաքապետը։ Ըստ էության, տրամաբանությունն եմ ասում, որ այս երկու ընկերությունների գործունեությունը հենց ուղղված է, չէ, հասարակության շահերը։ Բայց այդ մեքենան մենք ձեռք ենք բերել 20 թվից հետո։ Հասկացա, բոլոր դեպքերում եմ ասում, ընկերության Այս բոլոր մեքենաները պատերազմից հետո են Այո։ Հա։ ասեմ նույն նպատակով։ Ես համաձայն եմ, եթե Աստուծանի սեփականությունների ես չեմ նստել կամ ես չեմ ստեղծել։ Քանի որ պարոն Մելիքյանը որոշակի հարցեր տվեց, ըստ էության չեմ կարող ես նաև լրատվություն բազմակողմանիությունը ապահովելու համար չկամ նաև այդ հարցերը։ Եթե նույնիսկ ընդունենք, որ դուք Հայաստանի Հանրապետություն տեղափոխվելուց հետո շարունակում եք լինել Ստեփանակերտի քաղաքապետ։ Հա։ Հայաստանի Հանրապետության տարածքում այս պահին ձեր գործառույթները հասարակության որ զանգվածի, որ շերտի և որպես տեղական ինքնակառավարման մարմնի որ զանգվածների վրա է տարածվում։ Ոչ մի զանգվածների վրա, այսինքն մեր ժողովրդի վրա տարածում, Ստեփանակերտի բնակիչներն է։ Տարբեր հարցերով զանգակատան խորհուրդ է տալիս իրանց, ինչ ա կարելի արած, տարբեր թղթաբանության հետ կախված կամ մյուսի մասին տարբեր հարցեր ա լինի զանգում։ Այսինքն ձեզ դիմում են նաև գտնվելու վայրի առումով։ Այո։ Դուք էստեղ եք, բայց այն ինչ որ քաղաքապետին կդիմեն սոցիալական հարցերով, ձեզ դիմում են։ Սոցիալական հարցերով են դիմում, այսինքն մոքե մարդիկ ընկերներ կան, по возможности իրաց դիմում են, ոչ չէ՞ բարեկավ ռուսերեն ասել։ Հա, по возможности իրաց դիմում եք, իրանք օգնում են։ Լավ, այդ դեպքում կա ինչ-որ կառույց այս պահին կամ կառույցներ Հայաստանի Հանրապետության գործող, ովքեր որոշակի առումով, ֆորմալ առումով ներկայացնում են Արցախի Հանրապետությունում գործած մարմինները։ Մեր բանն է, ներկայացուցիչն է։ Հա։ Լավ, երբ որ որոշում կայացրեցիք, որ Հայաստանի Հանրապետություն տեղափոխված ավտոմեքենաները, քանի որ նշեցիք վարորդները նաև այստեղ ունեին սոցիալական խնդիրներ, այդ խնդիրները լուծելու համար միասին որոշեցիք, որպեսզի նվիրատվությամբ օտարեք Հա։ նշված անձանց և ըստ էության իրենց կարիքները լուծելու համար։ Երբևէ քննարկել եք իմ հարցադրումների տրամաբանությունը, էլի, ընդունում ենք, որ դուք շարունակում եք լինել Ստեփանակերտի քաղաքապետ և Հայաստանի Հանրապետությունում կան որոշակի կառույցներ։ Երբևէ քննարկել եք այս մեքենաները ոչ թե մասնավոր անձանց փոխանցեք, այլ փոխանցեք հենց այդ կառույցներին և տնօրինեք այդ կառույցի շրջանակներում։ Որ կառույց։ Որ կառույցները որ կան։ Օրինակ։ Դուք նշեցիք ներկայացուցիչություն։ Չէ, դե ներկայացուցիչությունը նես չի, որ ասի, դա պետական ասած մեքենաներ կամ պետական մինակ ինստիտուտն է պահպանում փոքր։ Բայց Հայաստանի Հանրապետություն չի ընդունում ես։ Ես ինք անգամ դիմել եմ քաղաքապետարանը, որ գնանք ընդունենք, չեն ընդունել։ Լավ, այդ դեպքում Ինչ, ոնց դիմել եք գնաք ընդունել, ինչ են դիմել։ Քաղաքապետին հետ գնաք հանդիպում, որ տեղափոխվել եք ստեղ։ 5 անգամ դիմել եք, որ գնաք հանդիպիկ, չեն ընդունել։ Հասկացա։ Լավ, այդ դեպքում ըստ ձեզ, եթե դուք այստեղ տեղափոխվելուց հետո Հայաստանի Հանրապետություն շարունակում եք որոշակի հասարակության որոշակի զանգվածի նկատմամբ ունենալ որոշակի գործառույթներ, ձեր տրամաբանության մասին։ Այս դեպքում և նաև պատրաստական աջակցություն ցույց տալու այն անձանց, ում նկատմամբ ըստ ձեզ պատասխանատվություն, թե չգիտեմ, մարդկային առումով, թե ըստ ձեզ պաշտոններ շարունակում եք կրել։ Այս դեպքում չեք կարծում, ձեր կարծիքն եմ ուզում հարցնել, որ մեքենաները մի քանի անձի, այդ թվում նաև Տոյոտայի մասին ասում, որը որ արժեքը 11 միլիոն և ավելի գումար մասին ասում, ոչ թե մի քանի անձի, այդ թվում նաև ձեզ օտարեիք, այլ սա ձեր կառույցի միջոցով կամ այլ անձի միջոցով օտարվել և գումարը համամասնորեն կամ առհասարակ հասկանայի մեջ սոցիալական խմբի խնդիրները, դասակարգի, որն էր ավելի կարևոր, ում մոտ ավելի հրատապ խնդիր։ Սա ձեր կարծիքն եմ ասում։ Եվ այս տրամաբանությունը, երբ որ դուք տարանջատել եք ընդամենը վարորդներին, ինչ որ առումով, շատ երկար եմ ասում, ձեր կողմից անարդար որոշում է։ Անարդար, չարդար։ Կներեք, իսկ վարորդ ընդհանրապես չի եղել։ Այսինքն, իսկ վարորդ հետ չեմ տվել։ Որ մեքենան բերել է, նա է վարորդ։ Այդ իմ ասիքը, երբ որ դուք փոխանցեցիք 4 հոգու պայմանական։ Հա։ Պայմանական 20,000 հոգի մարդ կամ 5,000 հոգի մարդ կամ 1000 հոգի մարդ, ում որ շրջանակի մասին դուք ասում եք, որ շարունակում եք ձեր գործառույթները, մյուսների մասով սոցիալական խնդիրները մնացին։ Հիմա չեք կարծում, Մեքենան ծախել եք, փողը բաժանել եք։ Ոչ թե փողը բաժանել եք, նույնպես այլ խնդիր լուծեք։ Չէ, դե հարցը դա է, չէ, մեքենան դեպի ծախ է, չէ, փողը նա մի հարցի ուղղություն։ Չես կարող մեկին նվիրատվության մասին է խոսքը։ Դե այդ օրինակ համամասնորեն կամ տարանջատեի խնդիրները, սոցիալական խնդիրի, ում խնդիրը ընդհանրապես ձեր կարծիքով հարցնում, ես չեմ կարծում, որ դուք գործառույթ ունեք, առհասարակ ձեր կարծիքով հարցնում։ Եվ ըստ առաջնահերթության այս գումարը ուղղեիք խնդիրները լուծելու։ Չէ, ես սենց ասեմ, մի խնդիրներն են չափ շատ է մարդկանց։ Մեկը, հա, մեր գնահատականը վեր, մեքենանը վերցրել, մեր չի, այսինքն մեր ժողովրդին անտեսալ։ Մեր ժողովրդին իրավի չէ, սոյի չէ, բանով, ինչով կարող ենք, դրա օգնում ենք։ Նես չի, որ ասիկ այդ մեքենան ես տիրապետելիս վրա ամսի մեկին ես եկել եմ, բերեմ ստեղ ծախեմ, մի այլ անձի տամ։ Բա դե նա եթե ծախեմ, իմ տեղակալս նա ասիկ, որ ինքը եկել է, ես իրա իմ կառույցից մարդկանց հետ հարց կուղղեմ, ով ասիկ նա մեր չէ հարց է կա, չէ։ Ես չեմ գնալ ասիկ, մի ուրիշ ստեփանակերտցու բռնեմ, ասեմ, քո հարցը կուղղեմ։ Տենց է, չէ։ Այսինքն ես իմ կառույցում 2000 հոգի աշխատող է եղել։ Մենք ես իրա ցաղանտեսին գնամ ուրիշ հարցուցի։ Բա դե նա այդ մարդկանց հարցը վիճեի մայ մուք համախմբված մնում եք, ինչ հարցով կարող եք, լուծում եք։ Բայց այդ մեքենաները մեր ձեռի սովորության վերցրել են։ Այսինքն դե այդ մեքենան են կաղնած։ Կարծիքը ձերն է որոշում։ Կարծիքը խնդրում եմ։ Բայց առհասարակ ես ուզում եմ իմանալ ձեր մոտեցումը իմ առաջարկած տարբերակի հարցադրման ձևով։ Տարբերակը քննարկվել է երբևէ կամ այս տարբերակն ավելի համընդհանուր խնդիրներ լուծող տարբերակ կլինի, թե չէ, ընդամենը։ Քննարկվել է, քննարկվել է, մեկը քննարկվել է, ասիկ տանա ոչ մի երա, ասիկ մեծ երա չի բուժում, բայց այն ձև եք մեկ արել, որ կարող եք այսօրվա վիճակի, այսօրվա դրությամբ, որ մարդիկ մի հարցով դիմում են, ասում չեք 100%-անոց հարցը լուծի, դա կարող եք 50-60%-անոց հարցը լուծացի։ Հելա ուրիշ միջոցներ ա։ Բայց այդ մեքենաները, այսինքն այդ մարդիկ օգտագործելիս, կրելիս վրա, այս մարդին գնա օգնի, մարդին գնա օգնի, բայց այսօրվա դրությամբ այդ մարդին մեքենաները վերցրել են, անդի կանգնած է, ոչ կարող մեզ տաս, այս այդ մարդին մի բանով գնա օգնի, ոչ չէ, բայց եւ վաղը չեն այսօր իրак սաղ տիրապետելիսինի կարան ասացի, որ մի 5000 դրամ, ախր աշխատել ես մի 5000 դրամ, 10000 դրամ, այս մարդին մի բանով օգնի։ Այս դեպքում ասեք, որպես քաղաքապետ, ասես, քաղաքապետ, այդ որ գործառույթն եք իրականացնում Հայաստանի Հանրապետության քաղաքապետություն։ Գործառույթը ներկայացրել է Արցախի Հանրապետության օրենսդրության Վստահ որ տեղափոխվել եք Երևան քաղաքում։ Ունեցել եք քաղաքապետի լիազորություններ, այ որ լիազորություններն եք ստեղ իրագործել։ Լիազորություն Հարցը շարունակեմ, միայն պատասխանը տրամաբանական շարունակությունը, եթե որևէ անձ ձեզ որպես քաղաքապետ ձեր լիազորությունների շրջանակներում որևէ հարցով դուք ի զորու եք ձեր գործառույթների շրջանակներում որոշակի գործողություններ անել, թե ինչ։ Ո՞ւմ եք պատճառ։ Վիճե բռնելը, հա։ Ինչ բռնելը։ Վիճերից բռնելը, դատելը։ Մինչև բռնելը։ Հա, անելիս վրա սա։ Բայց հետո որ բռնել են, ասան, ոչ մի լիազորություն թույլատրում չստորագրել, թույլատրում չտեղեկանք տալ, բան անելով, էլ չեք անում, ինչ ասի, դա դե Կոնկրետ տալիս կլա սոցիալ նախարարությունը տեղեկանքներ պահանջելիս արա դպրոցում, մանկապարտեզում, ասիկ աշխատողները վերաբերյալ, դասադոցը վերաբերյալ, երեխեքը մանկապարտեզ գնալու վերաբերյալ, մարդիկ Ստեփանակերտից տեղահանված, Ստեփանակերտի բնակիչներին մոտ տեղեկանք տալիս եղել, վերիքը մեր բնակիչները, էսի չասեմ, ապրես եղել, էս ինչ տեղն աշխատելիս արա, տալիս է, այդ մարդիկ ներկայացնես նա տեղեկանքը իրացածել ուզվելիս է։ Ու զորականը, որ ասի ոստիկանությունը միշտ պահանջելիս արա, ասի զորականը տրամադրելիս կրավ, այդ մարդիկ մեքենաներ առողջական անելիս են, ասի կամ սեփական շնորհ են։ Լավ, այդ դեպքում քրեական գործ է, որ Եթե այս պատմում դրա անհրաժեշտություն լինի, որովհետև ոնց որ հիշեցիք, տեղեկանքներ տրամադրել կարող են, Չէ։ Որտեղ իմանում է քրեական գործի մեջ է, ոստան։ Հիմա համարեն քրեական գործ չկա։ Եթե չլինի, հիմա էլ է զանգը, որ տեղեկանքներն ուզում, ես մեր ժողովուրդը բացատրում եմ, ասում եմ, քրեական գործի մեջ տներ չեմ կարող տրամադրել, մի։ Իսկ այդ տեղեկատվությունը ո՞րն է տալիս։ Այդ մարդկանց վերաբերյալ, բայց դստակ մարդկանց իմ բնակիչներից ես իմանում եմ։ 90%-ին բնակիչներն իմանում են։ Ահա, Խաչը, Երևան չի, որ Եթե նույնիսկ լինի 3000 բնակիչ, չեմ կարծում, որ 3000 հոգու կենսորոշիչ տվյալները իմանան, դա ասեմ։ Որ թվականին է ծնվել, ծննդյան ամսաթիվը, փոքր երեխու անունը, ազգանունը, Չէ, դե դա քաղաքապետի բանը, չտա ես, որ ասի։ Այսինքն դուք ինչ-որ տեղից աղբյուրից օգտվում եք։ Ինքը այդ աղբյուրը, ինքը տալիս է, դեռ նա բռնել, էսի փոքր երեխային, ասի, ծննդականն ա, կամ անձնագիրն ա, տալիս ա։ Դա քիչ ավելի պարզ է, պատկերացնենք մեր արցախցիներից մեկը նախակրթարան երեխուն տանելու համար պահանջել է որոշակի փաստացի։ Ստեփանակերտցի։ Հա, հա։ Հիմա ձեզ դիմում ա, դուք այդ տեղեկատվությունը գիտաք, որ փոխանցի, չէ, նախակրթարան։ Ինչ-որ բազայից տեղեկատվական օգտվում եք։ Առաջ օգտվելիս էր, հիմա չեք օգտվում։ Առաջ առհասարակ եմ ասում, այսինքն դուք Մինչև մայիսի 26-ը։ Դուք տեղեկատվությունը Ներեք, մայիսի 26-ը ո՞ր թվին։ 2024 թվին։ Նոր էլի։ Անցկացած տարին, էլի։ Բա հիմա այդ տեղեկատվական բազան ի՞նչ է։ Այդ տեղեկատվական բազան, քանի որ մեր օպերատիվնի այդ կառույցը եղել է, Աբովյան 9 հասցեին, Արցախի օպերատիվնի շտաբը չէ դեռ եղել։ Դե Աբովյան փողոցի վրա, Երևան քաղաքում։ Հա։ Աբովյան փողոցի վրա, այդտեղ այդ Օլիմպիյսկի շենքը մը, երրորդ հարկում է, երկրորդ, երրորդ հարկում է, Արցախյան օպերատիվնի շտաբը եղել։ Այդ կառույցներն արխիվ բան սա դեռ եղել է։ Մենք սա դրից օգտվելիս եղել։ Ու այսինքն մեր բնակչությունը որ գալիս է, սա իմանում ենք իրենց։ Այսինքն փոքր երեխոցուկ չկար ասել, երբ են ծնվել, երբ են բան արել, բայց սա այնպես որ իմանում ենք։ Քիչ մանրամասնելու համար ուզեցի ասեմ, կարող է ուրիշ իրավիճակ լինի։ Հիմա անձանց վերաբերյալ տեղեկատվությունը, որ Արցախի Հանրապետությունից տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն։ Հիմա այս պահին քրեական գործով պայմանավորված դադարել եք Այո։ Հիմա որևէ արցախցու Ստեփանակերտի բնակիչն է։ Ինչ-որ տեղեկատվություն ա պետք։ Դուք չեք տալիս, որտեղ քրեական գործ կա, այս դեպքում այս անձը օբյեկտիվորեն այդ տեղեկատվությունը իրան անհրաժեշտ է, որովհետև ներկայացնելու համար ու դա օրինական պահանջ է։ Ո՞նց է ստանալ։ Վախտան եմ իր հետ գնում եմ, եթե թաղապետարանն ա ուզում, գնում եմ իր հետ թաղապետարանը։ Գնում եմ թաղապետարանը, որ բաժին կա, իր հետ գնում եմ, այդ բաժնի աշխատողներին բացատրում, մի վեսեք իրավիճակը սենց ա։ Այդ մարդը որ այդ անձնագիր բան ստեղ ներկայացնում ա, օրինակ, այդ մարդը իրոք տենց ա, քանի որ ինձ այս քրեական գործ կառուցած, ես չեմ կարող մի հատ տեղեկանք տամ ապահովի։ Մարդ կա, վստահում ա, ասիկ վերցնում ա, ասիկ առանց այդ տեղեկանքի միջնորդավորում ա լինի, եղել ա, որ գա իմ այդ հարցի վրա, բայց հարցը կա, օրինակ, ուղարկում եմ, եթե ես չեմ կարող, նախ մեր ներկայացուցիչը խնդրում եմ, իհարկե միջամտում են, այդ հարցը որ օգնում են։ Լավ, այդ դեպքում բացի ձեր ունեցած տեղեկատվությունից, բացի ձեզանից և ներկայացուցչական մարմնից, Հայաստանի Հանրապետությունում կա մարմին, որ այդ տեղեկատվության նախորդ տիրապետում է։ Չեմ կարող։ Չեմ կարող։ Այսինքն ես չդիմեմ ձեզ, որևէ մեկի չդիմեմ, այդ տեղեկատվությունը ստանամ ՀՀ-ի գործող որևէ կառույցից։ 90% չեմ։ Այսինքն թեկուզ այդ տեղեկատվությունը ձեզանից անցվել է էլեկտրոնային եղանակով, Չէ, ոչ։ Լավ, բոլոր դեպքերում ձեր բերած օրինակներից հարցնեմ, դուք հարցին պատասխանեք ձեր պատկերացմամբ։ Չեք կարծում, որ այս պարագայում, երբ որ ձեր գործառույթները, նշեցիք օրինակներ, թե ինչ գործառույթներ են իրականացվել, թեկուզ և մինչև քրեական գործը, ավելի շատ տեխնիկական բնույթի գործառույթներ են եղել և ոնց որ մի քիչ միգուցե եզրույթը բան չի, բայց անցումային փուլին բնորոշ, այսինքն տեղեկատվությանը տիրապետել եք դուք, այստեղ շարունակեք տիրապետել այնքան, քանի դեռ դուք բայց ոչ որպես քաղաքապետ։ Չէ, դե մի հատ, դա չկա, բան։ Բովանդակային առումով։ Չէ, դե մի հատ։ Տեխնիկապես, քանի որ որպես անձ դուք եք այդ ամբողջ փաստաթղթերին տիրապետել, այսինքն ով ինչ փաստաթուղթ է կազմել և որտեղ է դա պահպանվել։ Հա։ Ընդամենը դուք, դրա համար եմ ասում եմ տերմինը, անցումային վիճակում այդպես անում, տեխնիկական բովանդակություն ունի, տեխնիկական բնույթ ունի և ոչ բովանդակային։ Չէ, դե մի հատ, Ձեր փոխարեն, եթե դուք հրաժարվեք, ձեր փոխարեն կարող անել քաղաքապետարանի մեկ այլ։ Ոչ մեկը չի կարող անել։ Դե միգուցե դուք եք կարացել ավանել, Չէ, որտեղ սա մարդը уже աշխատանքից ազատված են եղել։ Այսինքն աշխատանքից ազատված մարդը չի կարող նստել, այսինքն որ մեկը սկսել մի տեղեկանք տալ։ Տարբեր уже Այլ հարց։ Հիմա դուք աշխատանքից ազատված չեք եղել։ Չէ։ Մի հատ ինձ կպարզաբանեք, դուք կնիկ ունեք հիմա, հա։ Այո։ Ձեր մոտ է։ Այո։ Այս փաստաթղթերը, որ ավերածվել են, կնիկ են դրել նրանց վրա։ Վիճակ բանաները, այսինքն։ Այս գործի մասին ա խոսում։ Հա։ Այո։ Բա մինչև այդ ուրիշ փաստաթղթերի վրա կնիկ են դրել։ Հիմա չեք դնում։ Չէ։ Քանի որ այս գործն է։ Այո։ Ես չունեմ հարց։ Ունեք պաշտպանության։ Մեկ հարց։